համերգից փայլուն տպավորություններ ունեմ։ Ես արդեն հասել ենք այն մասին մեր նախագծի, որ այստեղ թույլի ուժերի մասին խոսք լինել չի կարող, մնացել են լավագույններից լավագույնները, ուժեղագույնները, եւ անկախ ամենից նորից եմ կրկնում, թե անկախ այդ քվեարկությունների արդյունքից, թե ով կլինի հաղթողը, ըստ իս 3 զույգերն էլ եւ ինչու՞ չէ, ես չեմ 4 եւ 5, վերջին 5 զույգերը արժանի էին հաղթողի կոչման։ Ու այսպես է կանոնները, վերջում մի զույգը պետք է լինի հաղթող, ես ով էլ որ լինի, ես բոլորին էլ հաջողություն եմ մաղթում, որովհետև նրանք իրոք արժանի են։